Պարզապես թեման, որ կա մեկը մյուսից վախենում, ու մեկը մյուսից չի վախենում, ինչի՞ ենք մենք դրա մասին խոսում ընդհանրապես, որովհետև ընդդիմադիր թեկնածուներից մեկը ասոցացվում է մահվան հետ, ինքը ասոցացվում է մահվան հետ, որտեվ հոկտեմբերի 27-ը տեղի ունեցել, երբ որ ինքը եղել է երկրի անվտանգության երաշխիքը, ու հլը պատմության ընթացքում կպարզենք, արդյոք այդ երաշխիք լինելը միակ, չլինելը միակ մասնակցությունն է եղել այդ ամեն ինչի մեջ, թե ոչ, որովհետև այդ մարդու իշխանավորման տարիներին տեղի ունեցել մարտի 1, այո, Ռոբերտ Քոչարյանի օրոք Երևան քաղաքի փողոցում գնդակահարվել են 10 մարդիկ, մարդկանց, հայ մարդկանց գնդակահարել են Երևանի փողոցում, մարդուն զուգարանում գլուխը այնքան են խփել, ես ներողություն եմ խնդրում, գլուխը այնքան են խփել լվացարանին, որ մահացել է, դրա համար է ասոցացվում, դրա համար ենք խոսում դրա մասին, որտեղ մարդիկ չեն վախում ինքը գալու իշխանության, մարդիկ չեն վախեցել իր իշխանավորման օրոք, ու այդ մարդկանց մեծ մասը այսօր ստեղ նստած է, ձեզ հույս մի տվեք, կգնաք Սերժ Սարգսյանի հետ կմրցեք եւ ձեր անցյալի հետ կմրցեք, Ռոբերտ Քոչարյանի, ձեր դաշինքի, դաշնակցականների հիմնական մրցակիցը անցյալն է, որին իրանք չեն կարողանալու հաղթել, ու Սերժ Սարգսյանը, գնացեք Սերժ Սարգսյանի հետ մրցեք, բանավեճի չի գալու, գամ բանավեճի, ում հետ ինչ խոսա, այնտեղ տասնքանի կուսակցություն կա, բանավեճի չի գալիս, որ խոսա ինչ-որ կոնկրետ մեկի հետ, գալիս է քաղաքացիների հետ խոսա, բայց ստեղ էլ խնդիր կա է, ախր այդ մարդը հայերեն գրել չգիտի, այդ մարդը հայերեն ոչ խոսել գիտի, ոչ գրել գիտի, ոնց է գալու այդ մարդը բանավեճի, այսինքն տենց բան են քթել, որ չեն գալի, հա եթե էդ էլ չներ, մի հատ ուրիշ բա, այ թող գա բանավեճի, բանավիճի մնացած ներկայացուցիչների հետ, գալիս եք ստեղ Արցախից, Արցախը դուք հանձնեցիք 70%-ը, Ստամբուլում Ռոբերտ Քոչարյանը ստորագրել է մի փաստաթուղթ, որտեղ ճանաչել է Արցախը Ադրբեջանի կազմի մեջ, եւ ինչպես նշեց նաեւ Լևոն Տեր-Պետրոսյանը, բանակցությունները ձգվել այնքան, մինչեւ Ադրբեջանը կարողանա ուժեղանա եւ կարողանա, բայց եկեք սենց բաների մասին խոսացեք, տենց մուսկուլներով խաղալով, դեմքի նաեւ հիմնականում մուսկուլներով խաղալով, տենց ինչ որ դրսից պիարշիկներ բերելով, կերպար ստեղծելով, ձեզ թվում է, հա խափեք ձեր այդ զամբյուղի մեջ գտնվող մարդիկ, ում կարողացել եք խափեք, որը որ չգիտի Սերժ Սարգսյանին ընտրի, Քոչարյանին ընտրի, թե ում ընտրի, այդ մարդկանց կարող եք դուք խափեք, ցավում եմ, որ կարողանում եք խափեք, հարցազրույց է տալիս, խոսում է, իր իսկ հարցազրույցի մեջ ինքը առաջի 20-30 րոպեվա մեջ 40 անգամ ինքը իրան հակասում է, սուտ է խոսում, ասում է ամսի 3-ին զեկույց է եղել, որ պատերազմը կանգնելու է, ուր է այդ, ուր է այդ փաստաթուղթը, բայց ինչի դրա մասին, չի, հիմա խի՞ չեք խոսում, ասում է բանակցային պրոցեսը մտցրեցիք փակուղու մեջ, ում որ իշխանությունը փոխանցել ես Սերժ Սարգսյանին, այստեղ կանգնած հայերեն հոդաբաշ խոսքով ասեց, որ այդ բանակցային պրոցեսը փակուղու մեջ հա, հարմար չէ այդ պահին Սերժ Սարգսյանին բան ասել, պետք է այսօրվա իշխանությանը ասել, ես ասել եմ, նորից եմ ասում, ամբողջը մարդիկ էլ գիտեն, դրա համար չեք կարողանում ոչ մի բան անեք, մարդիկ էլ գիտեք, սարքել եք սաղ, գծել եք որ 2010 թվականի ցենկում շուրնուխի կեսը, այն որ գալիս եք ստե դոշ եք ծեցում, շուրնուխի կեսը գծել եք, տվել եք Ադրբեջանին, եկել եք ստեղ հիմա ինչ հայրենասիրությունից եք խոսում, ասում եք կադրեր չունեք, Աննա Գրիգորյանը մեր կադրն է, բա Աննա Գրիգորյանին խիա վերցրել իր ցուցակ, եթե մենք կադր չունենք, ճիշտ է, անհաջող կադր է, երևի դրա համար այդ բանից ելնելով, բայց ես տենց մի մտավախություն ունեմ, որ այդ, այսպես ասած, դաշինքն էլ երկարատև կյանք չունի, որտեղ ամսի 21-ին լուսը բացվելու է, ու այդ փուչիկից փչած ոչ մի բան չի մնալու, Օնիկ Գասպարյանը, ժորդ, բա Օնիկ Գասպարյանը պատերազմի այս պարտության հետ ոչ մի կապ չուներ, հա, ինքը բան չէր արել, իրան հենցն էս տեղը, բայց ո՞նց եղա, որ Տավուշի պատասխանատուն Օնիկ Գասպարյան, այսինքն այն ժամանակ ինքը, երբ որ վարչապետի հետ պատերազմական գործողություններով
ինչ որ շփումներ էր ունենում այդ վաղ ինքը հաշիվ չէր, հիմա հաշիվ է, ես ինչ եք անում, ում եք խափում, ում եք եկել ուզում խափած լինեք, գնացեք ձեր կոմնակիցներին, տեսել եմ էլի ցուցակը, տեսել եմ ցուցակը, գիտեմ այդ մարդկանց անցած պատմությունը, գիտեմ շահը, գիտեմ նպատակները, եկեք բանավեճի, պատասխանեք, թե արդյոք ով է դուրս թողել Արցախը բանակցային պրոցեսից, ինչի դրա մասին ոչ ոք չի խոսում, դուք բանավեճի չեք կարողանալու գալ, դուք չեք կարող գալ, որովհետև խնդիրը սուբյեկտի վրա ֆիքսել, ասել, որ այ ինքն է մեղավոր եւ անցնենք առաջ, այդ ամենահեշտ բանն է, եւ այդ հարցը որևիցե ձևով դրանից հետո չի լուծվելու, ուստի ձեզ հույս չտակ, ձեզ հույս չտակ, գնացեք փողեր ծախսեք, պիարշիկներ վարձեք, փորձեք ստանալ մարդասպանության, արյան հետ ասոցացվող մարդուց մի տենց մաքրամաքուր կերպար, որը որ փորձելու է ստեղ 10 հոգանոց ֆրակցիա ձևավորի, ձեզ ասելու է մենք հաղթելու ենք, որպեսզի դուք ծառայեք այդ նպատակին, ոչ թե 10 հոգանոց ֆրակցիա ձևավորի, որ հետագա դատավարությունների ժամանակ այս ամենը ներկայացնի որպես քաղաքական հետապնդում։ Կրկնում եմ, ձեր զրուցակիցը, ձեր բանավիճող կողմը Սերժ Սարգսյանն է, թող Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը իրար հետ բանավիճեն։ Իսկ մեր խոսքը ուղղված է լինելու ժողովրդին, որ ամեն ինչ լավ հասկանում է եւ իր ընտրությունը ամսի 20-ին անելու է։ Ես դրա մեջ վստահ եմ ավելի քան։ Շնորհակալ։ Ինչ խնդիր կա։ Հետո ավելի ներսում ուրիշ հարցերի մեջ, էլի կապված զինվորների հետ, էլի մի խոսքով, շատ չեմ մանրանամ, խնդրում եմ։ Հիմա այս ամսի 16-ին, երբ որ դեպքեր եղան, տղերքը գնացին համար մեկով, ունդեղ են, դիրքերում են, մինչև հիմա, հա, հասկանում եմ, չամադաննի նաստրայնի, այսպես ասած, թուրքերի մոտ, բայց այս տղերքը համար մեկով գնացել են ու շատ բաների պակաս ունեն, ասենք, պետությունը մինչև, տեսեք, շատերը, ես տեսել եմ հայտարության տակ կային գրածներ, պետությունը ինչ անում, տեսեք, պետությունը մինչև այդ ամեն ինչը անի, բյուրոկրատական մասը դրա, տղերքի հետ գալու վախտը կլինի, հիմա մենք կարողանում ենք այդ, արդեն շատ բան է, սուրճ էլ պեչի, հավաքած կա, հիմնական, սիգարետի հարց լուծենք, մի, եսի միշտ տարիներով չեն մնալու ենտեղ, տղերքին մի քիչ, թե մենակ բանում ենք բանակի կողքին, ասենք չեմ կարում հասկանամ, շաբաթվա սկզբից գցել եմ, մինչև այսօր, հավատացեք, այն ինչ որ հավաքվելա, ոնտեղ 100-ից ավել մարդ կա, ամեն ու պարապություն։